Բարև սիրելիներս, ճուտիկս նվերներ է ստացել, այս կամբինեզոնը, այսքան մեքենաներ և այսպիսի գառան մորթուց տակ ամրացվում է մանկական սայլակին, որպեսզի ձմռանը տաք լինի երեխայի համար։ Եվ այստեղ Ավստրիայում երեխաները քնելուց իր ձեռքերի մեջ խաղում են այսպիսի կենդանիներ խաղալիքով, փափուկ։ Տատիկն ու պապիկն են նվերները գնել։ Տեսեք, ինքը արդեն միանգամից իր մեքենաներով խաղում է։ Ու մենք որոշեցինք ժամանակ չկորցնենք և միանգամից դուրս գանք զբոսանքի։ Այս տեսքն է ունենում ամրացված սայլակին։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը։ Մի մոռացեք դրեք ձեր լայքերը, գրեք մեկնաբանություններ և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Ցտեսություն։